Sireli hær en agitsner, pari yegadz e gankam mievs. Aisor, kisan yergu noemper, yergu azar dasne ute, Amerigyan, miatsial nahankner Woodrow Wilson-i, iravarar vjiri, inisun uteror daretarsne. Paits khosele arach iravarar vjiri masin, naev hishenk vor aisor, mer aski heros, Leonid Ասկալտյանի 76-րդ դարետարձի օրն է։ Ծնված է նույն օրը, 22 նոյեմբեր 1942-ին։ Այսինքն Woodrow Wilson-ի իրավարար վճիրեն 22 տարի հետո։ 22 նոյեմբեր եւ 22 տարի հետո ծնվեց մեր ազգի հերոս Լեոնիդ Ասկալտյանը։ Լեոնիդ Ասկալտյանի ցանկը եւ իր ցանկի ավարտը իհարկե նահատակությամբ նորեն գաբունի մեր հայրենիքի հողին հետ։ Մեր հայրենիքի հողը մեր պատմության առանցքային կարևորություն ունեցող գործոնն է։ Հողը ընդհանրապես, բարեկամներ, հողն է կարևորը։ Նույնիսկ Աստված մարդը ստեղծել է առաջ հողը ստեղծեց։ Ստեղծեր մարդուն ինչ պիտներ մարդը, եթե հող չկա։ Հողը ստեղծեց, որ այդ մարդը մարդ դառնա եւ գադարե իր մարդկային առաքելությունը։ Ուրեմն հողի կարեւորությունը իմանալով պետք է իմանանք, որ ովևէ աշխատանք, ովևէ կորձունեություն չենք կրնար ըմբռնել հողեն անչատ գերբով։ Աշխարհակահաղակականությունը ինքն է, որ քաղաքականության իմաստ կուտա։ Քան որ քաղաքականությունը եթե չի կապված հողին հետ, դիվանագիտությունը, գիտությունը, ովևէ լուրջ աշխատանք, եթե հողի հետ չի կապված, գարժեքա զրկվի։ Այս բոլորը իմանալով այսօր պիտի դիտարկենք իրավարար վճիրի ոչ թե պատմական, այն ինչ որ շատ խոսած ենք, այլ իրավարար վճիրը դիտարկված աշխարհակահաղակական դեսանգյունին, հողի հետ ինչ կապ ունի, ինչու է որ իրավարար վճիրը գոյություն ունեցավ եւ հետո չիրականացվեցավ, չնայած որ իրավարար վճիրները ըստ միջազգային օրենքին բարդացիր են, թե իրավարար վճիրը կատարողին համար, թե թիմում ներկայացնող, հայց ներկայացնող բողմերու համար, որոնք մեր բարակային քիչ չէին այն օրերու 1920-ին աշխարի 27 պետություններ թիմում ներկայացուցին միացյալ նահանգներուն, այսինքն ընդամենը եղան 28 պետություն, որոնք բարդավոր են այսօր այդ իրավարար վճիրը կատարելու։ Սա պատմության գրնանք ասել միջազգային օրենքի վտանգավորակույն խախտումները մեկն է։ Իրավարար վճիր այսօր միջազգային օրենքի մաս կգազմի։ Նախ Ամերիկայի համար, քան որ գնքված է Ամերիկայի միացյալ նահանգներու քերակույն, այսպես կոչված գնիկով եւ դարձած է միացյալ նահանգներու օրենքի մաս, երկրորդ, քանի որ 27 պետություն թիմում ներկայացուցած են այդ իրավարար վճիրը կայացնելու նպատակով։ Եվ որ 28 պետություն բարդավոր է մի օրենքով, մի վճիրով, ուրեմն ադի դարձավ միջազգային օրենք։ Եվ այդ միջազգային օրենքը մինչև այսօր չէ իրականացված։ Եվ ինչու չէ իրականացված։ Մոդենանք աշխարհակահաղակական հասկացողությամբ։ Հարկելիներ, պանթուրանիզմը շատ մեծ թեր ունի իրավարար վճիրի չկատարման գործի մեջ։ Քան որ ճիշտ իրար հակացող ծրագրեր են։ Պանթուրանիզմը գենթատր է, պանթուրկիզմը գենթատր է, որ թրքական բնակչություն ունեցող տարածքները եւ երկիրները պետք է որ հողային շարունակություն ունենան, գաբ ունենան իրար հետ։ Այսինքն Թուրքիայեն, ներկա Թուրքիայեն, ոչ միջին Ասիա,
անցնելով Հայաստանի վրայով, մինչև Ադրբեջան եւ հետո անցնելով դեպի միջին Ասիա, պետք է որ մեկ միասնականություն լար, կամ կոնե հողային անցք եւ երթևեկի ազատ ճանապարհ լար։ Դա է ադե պանթուրանիզմի կորզնական, ասենք, թարգմանությունը քետնի վրա։ Է արևմտյան Հայաստանը իրավարար վճիրով սահմանված այդ տարածքը պիտի խոչընդոտեր պանթուրանիզմի ծրագիրը։ Պանթուրանիզմի ծրագիրը իհարկե թրքական ծրագիր չէ, թուրանական ծրագիր չէ, այլ միջազգային աստեցիկ ուժերու գողմե ծրագրված, մշակված ծրագիր մնե, որը գմիտե հիմնականին մեջ միջին արևելքի, որ այսօր կգոչեն մեծն միջին արևելք, որ գուզեն կամ գծկտեին իրականացնել, նախ բահբանող կոդի է, եթե պատկերացնենք քարտեզը, այդ մեծն միջին արևելքը բահբանող հյուսիսի գողմեն այդ կոդին էր, պանթուրանական կոդին, որ պետք էր իրականանար, երկրորդ մեկուսացնել Ռուսաստանը եւ Չինաստանը։ Այսպիսի ռազմավարական դարողություն եւ փնույթ ունեցող ծրագիր մնե պանթուրանիզմը։ Եվ այսօր Թուրքիո ներգա իշխանությունները չեն թաքնեցներ, որ իրենք մինչեւ այսօր գծկտին պանթուրանիզմը իրականացնել։ Այսպես պետք է դիտենք հարցերուն։ Մեղրիի հարցը, որ վերջերս վերջին 4-5 տարիներու ընթացքում միշտ կխոսվեցվի, թե անցք պիտի դրվի, պիտի չի դրվի, հողերու փոխանակում պետք է լան չլան, ասենք բոլորը պանթուրանիզմի ծրագրի շարունակություններն են, այդ ծկտումներն են։ Արևմուտքը այսօր Հայաստանի Հանրապետության նույնիսկ պատրաստ է դա Գարս Արդահան եւ մինչեւ Սևձով ելք, Արցախը ծեր ցանկության, ծեր սրտով ինչպես կուզեք ստացեք, միանդվեք այդ անցքը Թուրքիո։ Այդ ինչ մեծ խնդիր է, որ Թուրքիան անպայման պետք է ստանա այդ անցքը։ Իհարկե Թուրքիո սև աչքի սևոնքին համար չէ։ Արևմուտքի հաշիվներն են ռազմավարական, Ռուսաստանը եւ Չինաստանը մեկուսացնելու, ստեղծելու ինչ որ մեծ միջին արևել կոչված այդ տարածքը, եւ բադահական չէ, որ այդ մեծ արևել կոչված տարածքը այսօր Իսրայելի քնիսեթի, այսինքն ազգային ժողովի մուտքին բադի վրա քրված է, որ Աստված ինչ որ խոստացած է, որ Եփրատեն մինչեւ Եգիպտոսի քեդը, այդպես կոչված է Եգիպտոսի քեդը, պայման չէ Նեգոսը, լա քան որ ոմանք կսեն Սինայի մեջ գա քեդը, որ կոչվի Եգիպտոսի քեդը, մեկ խոսքով այս տարածաշրջանը գսեն Իսրայելի ժողովրդին ընծայված է։ Սա գրված է այսօր Իսրայելի ազգային ժողովի շենքի մուտքին վրա։ Ուրեմն ծրագիր ոչ թրքական է, ոչ էլ իսլամական է, այլ միջազգային այն ուժերը, որոնք բարդավոր էին նույնիսկ այդ թիմումը ներկայացնել Միացյալ Նահանգներուն, քան որ այսօր շատ շփոթություն կհարաճանա, գսեն լավ Ֆրանսիա եւ Անգլիա իրենք թիմումը ներկայացուցին, բայց իրենք հետո խոչընդոտ դարձան իրավարար վճիրը գայանալու հարցի մեջ։ Այդպես էր այդ օրերուն տաշնագից պետությունները, որ գփահագանար Ֆրանսիայի, Անգլիա, Իտալիա եւ Ճապոն, համաշխարհային պատերազմի ընթացքում 1916-ին, երբ որ ֆրանսական նավադորմը սկսավ գործանվել, գարիկը սկացի Միացյալ Նահանգներու ռազմական մասնակցության անհրաժեշտությունը արդեն դարձած էր անխուսափելի։ Ուրեմն իրենք ամեն քնով պետք էր կհացնեին Միացյալ Նահանգներուն, մինչև որ առաջին համաշխարհային պատերազմը գտներ իր իրենց ցանկացած ավարտը, այսինքն հաղթանակով։ Այդ պատճառով իսկ Միացյալ Նահանգներու իրավարար վճիրը եւ Միացյալ Նահանգներու ցանկությունները Հայաստան պետություն ստեղծելու հարցի մեջ, որը ներառված էր որոշ չափով Ուդրո Ուիլսոնի 14 կետերու 12-րդ կետին մեջ, ուրեմն բարդավոր էին այդ պետությունները
Այսպես ասված մեր բարձ լեզվով յոլա էր տալ ամերիկյան ցանկություններու հետ եւ ամերիկան պետք էր ստանար Հայաստան պետության նորածին Հայաստան պետության մանդատը բայց իրականության մեջ թակուն ուժերը որ գործեին միացյալ նահանգներեն ներս իհարկե հիմնականորեն կոնգրեսի շրջանակներու մեջ հետո արգելեցին որ միացյալ նահանգները ստանցնե Հայաստան պետության մանդատը Ուրեմն այստեղ ալ զարմանալի չէ որ մեկ կոմեն գստորակրվի Սևրի Թաշնակիր մեկ կոմեն Փարիզի վեհաժողովը գճանչնա Հայաստան պետություն միս կոմեն իրավարար վճիր մենք կունենանք մեր սահմանները հաստատելու համար բայց միս կոմեն չեն իրականանար այդ բոլոր փաստաթուղթերու փոխանցությունները եւ Ատաթյուրքի նման անց որ ոչ թուրք է, ոչ էլ իսլամ է, ադալ իմանանք շատ լավ, դոնմե հրյա է, բիդի ստանար բոլոր աճակցությունը, անուղագի գերբով, թակուն գերբով, զենք եւ փող եւ ամեն տեսակի դեղեցություն, որովհետեւ ինքը շարունակեր ցախողեցնել իրավարար վճիրի կորզնական իրականացումը քետնի վրա։ Հարցը Ընդհանրապես ուրեմն գտնանա գվերապերի փանթուրանիզմի իրականացման խնդրին հետ։ Սա է աշխարհակահաղական հասկացողությունը, այսպես պետք է հասկանանք, թե այս երկու ծրագիրները ինչով էին իրար հակասող։ Իրավարար վճիրը 22 նոյեմբերին, որ գայացավ Առաջին զանգողը Ուդրո Ուիլսոնին զայրացած եւ դժկո Հայմ Ուայզմեններ եւ ոչ թե թուրքերը Հայմ Ուայզմեններ, որ շուտով արդեն պիտի դառնար սիոնական համակումարի նախակահը զանգեց զայրացած Եվ այբանելով մեղատրանքով խոսեցավ Ուդրո Ուիլսոնի հետ, թե դուն ինչ իրավունքով այդ տեսակ վճիր իրականացնես, հետո ինչ որ քեզ թիմում եկած է։ Մեկ խոսքով։ Երկու ծրագիրներու հագասությունը արդյունք բերավ, որ մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը չկարողանար այնադեն իրականացնել Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը։ Եվ իհարկե Սևրի Թաշնակրի վավերացման այդ խաղը որ դեղի ունեցավ, որ մինչև այսօր այդպես մեզ ներգայացված է, որ չէ վավերացված։ Իրականության մեջ Թուրքիան վավերացուցած է, Սուլտան Մուհամմադ 6-րդը ստորագրած է Սևրի Թաշնակրը հենց օգոստոս ամսի ընթացքին։ 10 օգոստոս 1920-ին Սևրի Թաշնակրը ստորագրեց Թուրքիո Գարավարտյունը իսկ օգոստոս ամսու ընթացքին Մուհամմադ 6-րդը որպես վավերացումը ստորագրեց նաև Սևրի Թաշնակիրը։ Սևրի Թաշնակիրի փոլոր այլ գեդերը իրականացան, բացի այնինչ կվերաբերի հայկական հարցին։ Եվ գուզեն, որ մենք հավատանք, որ Սևրի Թաշնակիրը չէ վավերացված։ Մեզ այդպես ասին, որբեսի հայկական ոչ մեկ կողմ այս 100 դարվա ընթացքին չվավերացներ Սևրի Թաշնակիրը։ Այնինչ որ մենք ըրինք Արևմտյան Հայաստանի Կառավարությունս 2016-ի 24 հունիսին։ 24 հունիսին 2016-ին, որ մենք Սևրի Թաշնակիրը վավերացուցինք, հաջորդ ամիս, այսինքն մեկ ամիս չանցած 15 հուլիսին դեղի ունեցավ այսպես կոչված հեղաշրջումի փորձը իբրև թե Թուրքիայներս, որը առիթ տվավ Թուրքիո իշխանություններուն, որ մակրակորձեն թաշտը, ներքին թաշտը, այն բոլոր գառույցներու աշխատագիտներեն, որոնք կարող էին ինչ որ կամ գասկած էին, կարող էին իշխանության մենադեր որոշումին թեմ կանգնել։ Այսինքն ուզեց նախակահը այդ օրերու իր որոշումներուն ընդդիմատող ոչ մի
ընդդիմադրող ոչ մի ուժ գոյություն ունենա Թուրքիայի ներս։ Այդ հեղաշրջման բադրվագով հազարավոր մարդիկ, տասնյակ հազարավոր մարդիկ ցերպակալվեցան եւ թրքական իշխանությունը սկսավ ավելի վերաբահ, ավելի պահպանողական եւ պաշտպանողական քաղաքականություն վարել, որու հետևանքով 27 հուլիսին, այսինքն հեղաշրջում են 12 օր հետո, եթե գիհիշեք, այդ օրերուն ինչ որ մեծ դակնապ գար Ռուսաստանի եւ Թուրքիո միջեւ Սուխոյ 24-ի հարցով, խնդիրով, Թուրքիո ռեգավարությունը նույնիսկ ռուսերենով ներողություն խնդրեցին Ռուսաստանին, այն ինչ որ գմերժեին, մեկ տարի գմերժեին այդ ներողությունը խնդրել։ Ներողություն խնդրեցին։ Հիմա 24 հունիս, 15 հուլիս, 27 հուլիս, ընդամենը մեկ ամիս 3 օրվա մեջ դեղի ունեցան այս բոլորը, մեր վավերացում են մինչև ներողություն խնդրել Ռուսաստանին։ Իրար հետ կապ ունին թե չունին։ Իհարկե ունին, քան որ միան հայկական գոմն էր, որ մնացած էր չվավերացնողը Սևրի դաշնակրին։ Հարկելիներ, Սևրի դաշնակրի մասին, իրավարար վճիրի մասին, միջազգային ճանաչումի մասին մենք շատ խոսած ենք, բայց այսօր պետք է անդրադառնանք այնպիսի իրողությանը, որ այդ բոլոր փաստաթուղթերը, որ մեզ իրավունքներ գուտան, այդ փաստաթուղթերը կարևոր են կորձաթրման բահին, այսինքն այն բահին, որ ինչ որ բանը պիտի կորձաթրվի Արևմտյան Հայաստանի վերաբերյալ, այն ադեն այդ փաստաթուղթերը իրենց թերը պիտի կատարեն, այն որ հիմքեր պիտի հանդիսանան այդ գործերը ավարտելու համար։ Իսկ մինչև հարցը հասնի կորձաթրման, կան այստեղ դարբեր պայմաններ եւ դարբեր իրավիճակներ։ Որբեսի մեր իրավունքներու իրականացման բահը դառնա ռեալ եւ իրաբաշտ, հարցը պետք է մենք գրգին եւս դիտարկենք աշխարհակաղակական պայմաններեն մեկնելով։ Այսօր տարածաշրջանը, այն տարածաշրջանը, այսին միջին արևելքը ասենք, որում մենք անբաժանելի մասը կգազմենք Արևմտյան Հայաստանով եւ Կիլիկիայով, եւ քանի որ Արևմտյան Հայաստանի իրավունքները եւ Կիլիկիո իրավունքները ոտնագողվեցան տարածաշրջանի մեջ այլ ծրագիրներու պայմաններու դակ, ուրեմն այսօր մեր խնդիրի լուծումը միտի ըլլա տարածաշրջանի խնդիրներու լուծման ձիրեն ներս։ Այսօր ինչ դեղի ունեցավ 8 տարի Սուրյո պատերազմի ընթացքին։ Իհարկե պատճառաբանությունները այդ մագերեսային շատ են, որ ինչ որ ռեժիմի փոփոխության հարց կար, ներքին քաղաքացիական պատերազմ է, ասե անե, բայց իրականության մեջ նույն այդ հին ծրագրի իրականացման վերջին փուլը պետք էր, որ գնքվեր Սուրյո պատերազմի միջոցով։ Այսինքն պետք էր, որ այդ արհեստական իսլամական պետություն կոչված տերորիստական չոգատները միջնատարյան մեթոդներով եւ նույն ցեղասպանությունը մեզ վերհիշեցնող ոճիրներով պետք էր, որ տարածվեին տարածաշրջանի մեջ եւ հետո կար քաղաքագիրտ արևմուտքը այդ միջնատարյան հետամնաց տերորիստ եւ ոճրագործ բարբարոս չոգատները չոգատներուն թեմ գրվելու եւ տարածաշրջանը ազատագրելու այդ պատրվակով, մինչ այդ արդեն պիտի իրականացված լար պանթուրանիզմի ծրագիրը, այսինքն Թուրքիան պետք էր, որ հասած լար, միացած լար Ադրբեջանին, այդպես պետք էր զարգանային, պետք էին զարգանային հարցերը։ Միշտ մենք ինչ որ Արցախի ճակատի վրա դեղի գունենա, միշտ պետք է գաբենք տարածաշրջանի զարգացումներու հետ։
իրար մի անջատված չեն։ Այդ ճանապարհը իրենք ամեն քնով գուզեն փանալ։ Ուրեմն պետք էր որ ամեն ինչը իրականացված լար, մեծն միջին արևելքը Եփրադեն մինչև Եգիպտոսի քեդը արդեն արևմուտքի իշխանության տակ լար, Ռուսաստանը մեկուսացված, Չինաստանը մեկուսացված եւ այդտեղ մի դիգում կվեր համաշխարային այդ մեկ կառավարությունը, որ արդեն մագ եւ միջազգային այլ կառույցները ոչ մի իմաստ պիտի ունենային ատկեցանտին։ Քետնի վրա իհարկե դեղի բնիկ ժողովուրդները, արավել տարածաշրջանի խոհեմ եւ Հերադես բեդությունները, այս բոլորը իրենց համար բարձ էր, հստակ էր, թե ուր գերտա այս բոլոր անցուդարձերու ավարտը, թեպի ուր պիտի երթա։ Ռուսաստանը միջամտեց այդ պատերազմին գանխարկելելու համար այդ դխուր ծրագրի իրականացումը։ Այնադեն շատ էր, ինչ որ նախաբաշարումով այսպես մղված Ռուսաստանի դեմ գխոսեին։ Այսինքն որ պետք չէր միջամտեր կամ միջամտությունը ինչ որ միջազգային օրենքի խախտում է, այդ տեսակ այլևայլ սուդերով գմեղատրեին Ռուսաստանին։ Գարձեք չգիտեն, այսինքն երկու քայլ անդին դրամապանությունը չէր գդրեր, որ այսինքն Ռուսաստանը չի միջամտեր, Սուրյան եթե բարդվեր, հաղթականը պիտի լար Թուրքիան։ Այսինքն գարձեք մեզ չի վերաբերիր, որ Սուրյա եթե հաղթանակ դարավ, Թուրքիա հաղթանակ դարավ Սուրյո վրա, գարձեք Հայաստանի չի վերաբերիր այդ բանը։ 24 ժամ հետո այդ ճանապարհը պիտի բացվեր Ադրբեջանի հետ, մենք ընդունենք կամ չընդունենք։ Ադոր համար մենք ամեն սրդով եւ ամեն մեր ճիրքորոշումներով մենք կողմ կանգնեցանք, որ Սուրյան չվնասի այդ պատերազմը եւ կարողանա դիմադրել Սուրիա եւ իր ճաշնագից բարեկամ բեդությունները, ինչպես Պարսկաստանը, Ռուսաստանը, Լիբանանի գարկմը ուժեր, զինյալ ուժեր եւ իհարկե Չինաստանը, ավելի երկրորդ փուլի վրա Հնդկաստան եւ այլ երկրներ։ Սա է նորմալ ճիրքորոշումը այն քաղաքական հայկական ուժերուն, որ մեր ազգային քերակույն շահերը նկատի ունենա։ Մենք գիրքերով, զգացումներով չէ, որ պետք է ճիրքորոշում ունենանք։ Ռուսաստանը այսպես է, այնպես է, Ադրբեջանի զենք կվաճարի, գհիշեք, չէ, ինչ կամ պրոպագանդ կնաց։ Հայը պետք է թեմել էր Ռուսաստանին։ Իսկ ով որ Ռուսաստանի մասին թրագան փամը ասե, ուղագի ռուսամոլ, ստրուկ, սանա եւ այլ վատ բարեր, որ չեմ ուզեր վերհիշել այստեղ։ Իխմար այստեղ ոչ մոլի լալու հարց կա, ոչ սիրելու հարց կա, ոչ ադելու հարց կա։ Այստեղ կան ազգային քերակույն շահեր։ Եթե Ռուսաստանը գարկիլ է, որ Թուրքիոպ ես բեդությունը անուղայի գերբով, վերջին հաշվով, ես վերջին հաշվով գխոսիմ, կայն որ ամմիջական պախում դեղի չունեցավ Ռուսաստանի և Թուրքիո միջև, բայց Ռուսաստանի միջամտությունը Սուրյո պատերազմին արդեն առաջ կարավ Թուրքիո հաղթանակին, Թուրքիո և Թուրքիո յետև կանգնող իհարկե միջազգային ուժերուն։ Ինձ համար որպես հայ սա գնպաստե իմ ազգային քերակույն շահերուս։ Այսպես պիտի ճիրքորոշվինք։ Ով գնպաստե պանթուրանիզմի, իմ տշնամին է, թե գուզ հայ է թողլա։ Հայ ազգի քերակույն շահերուն տշնամին է, թե գուզ անգիտակ ծափար։ Այլ ժամանակ չի մնաց հարազատներ ասելու, որ հայ է, պատվական է, ինչ որ ալ ընե, ոչինչ, մեր եղբայրն է, չէ եղբայր։ Այստեղ ճակատագրական հարցեր կան։ Մեր ճակատագիրն է, որ ծրված է փորձության առջև։ Այսօր տարածաշրջանի մեջ լրջակույն անցուդարձեր դեղի ունենան, որոնք պիտի ասեն ընդհանուր աշխարհի քաղաքական
Գարկավիճակի վրա եկող 50 կամ 100 դարվա գդրվածքով։ Մենք մեր թիրքերը շատ լավ պիտի իմանանք, թե ուր են, որ ուժերն են մեր բնական թաշնագիցները եւ որ ուժերն են, որ գաշխատին մեր քերակույն ասկային քերակույն շահերու թեմ։ Այստեղ սիրել ադել չի գա եւ չի նշանակեր, երբ որ մենք կքնահատենք Ռուսաստանի թիրքորոշումը որպես մեր ասկային քերակույն շահերու նպաստավոր, չի նշանակեր, որ մենք թշնամի ենք արևմուտքին։ Այդպես երկընտրանք ալ չգա, սա բարդացրված է մեզ նման ժողովուրդներուն վրա, որ կամ աջ ես, կամ ցախ ես, կամ արևմտա մեդ ես, կամ արևելա մեդ ես, կամ ռուսա մեդ ես, կամ արևմտա մեդ ես, այդպես բան գոյություն չունի։ Մեր մոտ, օրինակ, արևմտյան Հայաստանի հանրապետության պետական կառույցներու մոտ, մենք Հայաստանը մեդ ենք։ Այն միջազգային թիրքորոշումը, որ կնպաստե մեր հայկական քերակույն շահերուն, դա բարեկամ գողմ է, եւ ով որ գսպառնա մեր ասկային քերակույն շահերուն, իրենք է, որ զինքերնին որպես թշնամի կթրսեւորեն, եւ ոչ թե մենք կորոշենք, թե այսինչ ուժը թշնամի է։ Հիմա իրավարար վճիրը պիտի իրականանա, թե չէ։ Պիտի չի իրականանա, որքան ադեմ, որ փանթուրանիզմի ծրագիրը դեր ողջ է։ Ուրեմն փանթուրանիզմի ծրագիրը, երբ որ կվերացվի, այսինքն իր իմաստը կդադարգվի, այլ գոյություն չունենար այդ ծրագիրը, իրավարար վճիրը ինքնաբերաբար պիտի իրականանա։ Եվ սա գաբ ունի նաև այդ արևմուտքի ուժերու պրագմատիզմի հետ։ Նույն Ամերիկան, որ մինչև այսօր իր երկրի ներքին օրենքի մաս կգազմի այդ իրավարար վճիրը, որ չիրականացներ, ինքը գրնա իրականացնել, չիրականացներ, նույնը ինքը վաղը պիտի գա իրականացնելու, երբ որ իրենց հիմնական ծրագիրը գծախողվի, այդպես դադարք դուն մարդ դուն պիտի չի վերադառնա։ Բոլորը պիտի մտածեն այլընտրանքի մասին։ Բայց հանկարծ առհանկարծ մենք պիտի իմանանք, թե մենք որ ուղղությամբ մեր ճանկերը եւ ջիկերը պետք է որ դեղատրենք։ Եվ մեր ցիրկորոշումները այսօր մենք իրավունք չունենք սխալվելու։ Այսօր նույնիսկ Հայաստանի Հանրապետության, ներկա Հայաստանի Հանրապետության հարցերուն վերաբերյալ ներքին ուժեր կա, որոնք Ռուսաստանի թեմ գարդահայտվին։ Հիմնվելով ինչի վրա, ես չեմ հասկանար, գցանգանամ հասկանալ, գցանգանամ դուրս կան ոչ թե միայն հայոյանքով, այլ բացադրությունով։ Կան ուժեր, օրինակ, գսեն պետք է որ ռազմական բազան քագվի եւ փակվի, հա, այսինքն բացադրեք ինչպես, ինչի վրա հիմնվելով։ Բացադրություն պետք է։ Մեզի իրավունք չունենք մենք սկացումներով եւ անհիմն առանց հիմքի քայլերու կամ թիրքորոշումներու երթալ։ Տարածաշրջանի երկիրներու հետ մենք թե սերտ հարաբերություններ ունենք, թե ժողովրդական մագարտակի վրա, թե այլ մագարտակներու վրա, եւ այդ հարաբերությունները մենք ամրացնելու ենք շատ առակ քայլերով։ Տարածաշրջանի մեջ դեղի ունեցած այսօրվա պատերազմի ավարտին անխուսափելիորեն պիտի լույս կան, ջուրի երես կան ուժեր, որոնք խոսք ունեն տարածաշրջանի ապակայի նկատմամբ հանդեպ։ Օրինակ Սուրյան։ Սուրյան պիտի դառնա տարածաշրջանի առանցքային պետություններեն մեկը։ Սա մենք ցանկանանք, թե չցանկանանք, իհարկե մենք ցանկացողներեն ենք։ Ուրեմն տարածաշրջանի մեջ այնինչ որ դեղի պիտի ունենա, Սուրյան իր խոսքը պիտի ունենա այդ անցուդարձերուն վրա եկող հանքրվանին։ Ներառյալ արևմտյան Հայաստանի ստեղծման կամ ճիշտ ստեղծման հարցով։ Ուրեմն այսօր մենք ճիշտ գնենք, թե սխալ գնենք
Եթե Սուրյո հետ ինչ որ համադեղենք մեր երկու ազգերու եւ պետություններու քերակույն շահերը։ Նույնպես Ռուսաստանը, Ռուսաստանը որ բավականին մեկուսացված վիճակի մեջ արդեն վերածված էր վերջին 10 տարիներու ընթացքին, օրինակ Լիբիայի հարցագումի ադեն Ռուսաստանը չի գրծավ ոչ մեկ փաննել։ Այսօր արդեն դարձած է ոչ թե միայն քերհզոր աշխարհի քերհզոր պետություններ են մեկը վերստին դարձած է, այլ նաև որոշիչ եւ որոշող ուժն է տարածաշրջանի ներս։ Այսօր ոչինչ տարածաշրջանի մեջ ասկեց անդին դեղի չի ունենալու, եթե հագաթրվի Ռուսաստանի ասկային քերակույն շահերուն հետ։ Սա թող չերազեն մեր հայերը, ոչինչ դեղի գունենա առանց Ռուսաստանի համացայնության, ասենք, բարձեցված լեզույով։ Ուրիշ մագարտակի վրա առանց Սուրյո համացայնության, ուրիշ մագարտակի վրա առանց Պարսկաստանի, չմոռնանք այս ուժերը։ Այս ուժերը համաշխարհային պատերազմ ցախողեցուցած են, չեմ ասեր հաղթած են դակավին, բայց ցախողեցուցած են։ Եվ երբ որ շփման մեջ կմտնենք իրենց հետ, արդեն գսկանք այդ շունչը, հաղթողի շունչը գսկանք այսօր վնե, թեգուզ պատերազմը դեռ ավարտված չէ։ Բինց ինքնիշխան իրենք կորոշեն, թե ինչ տեղի պիտի ունենա եւ ինչ տեղի պիտի չունենա։ Ոչ մեկ այլ միջազգային կամ համաշխարհային ուժի այդ կանալ հաշիվը ընողը չեն, կամ ավելի ճիշտ արդահայտություններ կործածենք, հաշիվը գնեն, բայց ուժի դիրքերը մեկնելով հաշիվը գնեն։ Է մենք այս ուժերու հետ ինչ պիտի լնա մեր դիրքորոշումը։ Բարեկամական ճաշնագից, թե հագաթրվինք, ճշնամանանք եւ այլ երազներով դարված սխալ դիրքորոշումներ ունենանք։ Շատ հստակ է պատկերը։ Ադոր համար այսօր ուզեցի, որ իրավարար վճիրի մասին խոսինք, այսօրվա տարածաշրջանի մեջ աշխարհակաղակական իրավիճակին մեկնելով, այդ ըմբռնումով, այդ բոլորը նկատի ունենալով, թե ինչն է որ գարկիլ է մինչև այսօր իրավարար վճիրի իրականացումը եւ ինչն է որ կարող է արդոնե այդ իրավարար վճիրի իրականացումը։ Իհարկե մենք իրավարար վճիր գսենք այսպես ամփոփելով, միան իրավարար վճիրը չէ, այսինքն նկատի ունենք վերջը վերջո այն գործընթացը, որ պիտի ավարտվի Արևմտյան Հայաստանի վերականգնմամբ եւ Գիլիգյո վերա ազատագրմամբ։ Հիմա այստեղ գուկան այլ հարցեր։ Այդ նույն պանթուրանիզմի ծրագրողները եւ իրենց իհարկե գործիքները, պանթուրանիզմը գրնան ծրագրել, բայց եթե գետնի վրա գործիքներ չկան, այդ ծրագրերը չեն իրականանար։ Եվ ցավոք սրդի եղած է ժամանակին եւ մինչեւ այսօր կան, նույնիսկ մեր հայկական ներքին յանքեն մեջ կան այդ գործիքները, թեգուզ ագամա գերբով։ Ես չեմ ասեր անպայման իմանալով մարդ կաշխատի իր ազգի թեմ, չէ, թեգուզ ագամա ցևով կաշխատին ինը բաստ պանթուրկիզմի, պանթուրանիզմի։ Այդ առարկները մեկը, այդ նպաստավոր պանթուրանիզմի նպաստավոր առարկները մեկն է եւ հիմնականն է, որ ասկեց անդին մի քիչ պիտի այդ մասին շատ քննարկենք։ Թերերու պաշխումն է մեր հայկական դաշտի վրա։ Այսօր հայությունը ունի մի քանի գարքավիճակ։ Հայաստանի Հանրապետության այսօրվա գարքավիճակը դարբեր գարքավիճակ է Արևմտյան Հայաստանի գարքավիճակը, դարբեր գարքավիճակ է, Արցախինը դարբեր է, բայց բոլորը հայկական են, չէ՞։ Եվ բոլորը Հայաստան պետության, այդ միասնական Հայաստան պետության մասերն են։ Յուրաքանչյուրը իր դեղական եւ պատմական բահի պայմաններով ստացավ դարբեր գարքավիճակ։ Հիմա մեր նպատակը վերջ-վերջո Հայաստան պետությունն է։
Բայց այդ Հայաստան բերություն հասնելու համար վերջնագետը ասենք, մեր վերջին նպատակը, ամեն մեկը իր գարգավիճակեն մեկնելով իր բարդականություններ ունի և բարդավորություններ ունի։ Այստեղ պետք է որ հստակը լան այդ բարդավորությունները և բարդականությունները։ Ոչ ոք կրնա մույսին դեղը կրավել, հարազատներ։ Եվ այստեղ, երբ որ գխոսինք այս ձևով, շուտով մարդիկ թուրս կուքան, ցայներ գրնան թուրս գալ, ասեմ, որ դուք անչադողական ինչ-որ քարոզչություն գնեք, չէ, երբեք այդպես չէ։ Մենք որպեսի այդ միասնականին հասնենք, պիտի հասնենք որպես մասնիկներ, քան որ յուրաքանչյուրնից ունի դարբեր գարգավիճակ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նախկին նախագահ Սերժ Սարգսյանը եվրոպական խորհրդի առջև հայտար արեց հստակորեն, որ Հայաստանի Հանրապետությունը հողային ինչ որ ախորժակներ կամ պահանջներ չունի Թուրքիո Հանրապետության դիմաց։ Եվ այդ է իր գարգավիճակեն մեկնելով Հայաստանի Հանրապետությունը ինքը չի կարող, չի գրնար միջազգային օրենքի առջև, որպես ենթակա ներկայանա ներկայացնելով Արևմտյան Հայաստանի այդ քրավյալ հողերու և այլ իրավունքներու որպես պահանջադեր, որպես այդ թադի հետապնդող։ Սա է միջազգային օրենքը։ Այդ իրավունքները պիտի հետապնդեն այդ տարածքներու դուժող ժողովուրդը, այսինքն դարակիր հայությունը, այսինքն արևմտյան հայերը, ինչպես ճանաչված է։ Մենք շատ չենք սիրել այդ բառը կորցածել արևմտահայ, քան որ չկա այդպիսի պետություն, որ արևմուտքի անունը և մենք այդ արևմուտքի հայերն ենք, չէ։ Բայց հասկանալի է, որ արևմտահայ, երբ որ գսենք, այսինքն արևմտյան Հայաստանի հայերն են, որոնք մինչև այսօր գաբրին թեր այդ կրավյալ հողերու վրա և կամ դարակրյալները, որոնք թե ցեղասպանության են առաջ դուրս եկած են, կամ ցեղասպանության և դարահանման հետևանքներով տարածված են աշխարհով մեկ։ Սա չի նշանակեր, որ ողջ հայությունը չի գրնար իր թերը ունենալ մեր գործընծուցած իրավունքներու վերականգնման գործընթացի մեջ, իհարկե։ Ինչպես որ դարակիր հայությունը և արևմտահայությունը գրնա շատ մեծ թեր կատարել մեր ազատ անկախ Հայաստանի պարգավաճման և հզորացման գործընթացի մեջ, Արցախի ազատագրման, ինչպես որ տեսանք, եւ Արցախի գարգավիճակը կամ վերջնական լուծումը լուծումի հասնելու գործընթացի մեջ, նույն ձևով Արցախի եւ Հայաստանի հայությունը գրնան իրենց ծիրկերեն մեկնելով շատ մեծ աջակցություն ունենան արևմտյան Հայաստանի իրավունքները ողջ պահելու, ճիշտ ձևով ներկայացվելու եւ իրենց եղբայրներուն ինչ-որ թիգունք կանգնելով, բայց այդ թիգունք կանգնելը իր ձևը ունի, եղբայրներ, իր ձևը ունի։ Իրավարար վճրի դարետարցի օրով միշտ առջև գուկան այս պեսակ նյութեր, ցայներ կբարձրանան, որ ինչ-որ իրավարար վճիրը իրավունքն է Հայաստանի Հանրապետության։ Եղբայրներ, այդպես բան գոյություն չունի։ Նախ պետք է շատ լավ հիշենք, որ իրավարար վճիրը արդյունք է Սևրի թաշնակրին։ Սևրի թաշնակիրը այն 5 թաշնակրերեն մեկն է, որոնք պետք էին ստորագրվեին առաջին համաշխարհային պատերազմը ավարտելու համար։ 5 թաշնակրերը, խաղաղության թաշնակրերը մեկն է, որը գայացավ թաշնակից պետություններու, որոնք հաղթեցին առաջին համաշխարհային պատերազմը և Օսմանյան գայսրության միջև։ Եվ Սևրի թաշնակրի փոխանթագությունը կվերապերի Օսմանյան գայսրության տարածքներուն և այդ տարածքներեն ներս ապրող ժողովուրդներու ճակատագրի մասին է Սևրի թաշնակիրը, որու մաս չի գազմեր ներկա մեր Հայաստանի Հանրապետության ոչ տարածքները և ոչ ժողովուրդը։ Սա պետք է հստակ տեսնենք։ Սևրի թաշնակիրը ստորագրվեցավ Օսմանյան գայսրության և հաղթական պետություններու միջև։
Գարգավորելու համար Օսմանյան գայսրության տարածքները եւ այդ տարածքներով վրա ապրող ժողովուրդներու ճակատագիրը, այսինքն արևմտյան Հայաստանի ճակատագիրը հայկական հատվածով։ Այսօր իհարկե Հայաստանի Հանրապետության մեջ շատ մեծ թվով արևմտյան Հայաստանի արմատներ ունեցող հայություն կա, քանի որ մեծ մասը փախստական եկան հայրենիքի ապահով կոդին եկան, ապավինելու եւ ցանկերնին բրգելու համար։ Աբրեցան այստեղ իրենց զավակները, թորնիկները, ծորերը այսօր Գաբրին Հայաստանի Հանրապետության են ներս։ Եթե վիճակագրությունը ունենք, Երևան շատ հետաքրքրական թիվեր դուրս կգան։ Դա այսօր Հայաստանի Հանրապետության են ներս, որքան արևմտահայ գա, որ արմատներով արևմտյան Հայաստանին են եւ այսօր Գաբրին այստեղ։ Ուրեմն այդ ամեն ինչ որ դեղի գունենա բարձաբես արևմտահայության ցերկեն բոլոր իրավունքները վերցնելու, այսինքն դու կորտ չունիք Հայաստանի Հանրապետությունը այսօր միակ իրականությունն է, ամեն իրավունքները կվերաբերեն Հայաստանի Հանրապետության։ Եթե Հայաստանի Հանրապետությունը ունենար այն կարգավիճակը, որպես պետություն, որ գտնար միջազգային ադյաններու արչև թադ ներգայացնել եւ կորզնական ինչ որ քայլեր կատարել, իհարկե մենք պիտի ուզենայինք, որ ադիգա այդպես լա։ Պիտի ասենք, մեր եղբայրները այսօր ունին pedagogan ճանաչված կարույց աշխարհի արչև, եւ այդ մեր եղբայրները այսօր կարող են իրենք մեր թադը տանել միջազգային ադյաններու արչև։ Բայց եթե որ այդպես չէ, ուղղական ոմանք կսեն, չէ, պիտի վերակրենք Հայաստանի Հանրապետության արևմտյան Հայաստանի իրավունքները, կարծեք թե անուղագի գերբով գուզեն խեղաթյուրել, գուզեն ապակողմնորոշել եւ խնդիրը ընդհանրապես ծրել։ Երբ որ սա հարցը Պետրոսն է, որ պիտի գադարի, ու մենք կուքան կսենք թո Բողոսը գադարի, Բողոսը չի գրնար Պետրոսի գործը գադարեն։ Այստեղ մենք հանրության, ուրեմն թրինք շփոթյան արչեւ մեկ խոսքով արքիլեցինք արևմտահայ երիտասարդությունը այսօր նոր սերունդը, որ ճիշտ ծևով մտածի իր իրավունքները վերականգնելու ճիշտ ուղիի մասին։ Ասի մենք շատ կսկանք այսօր, երբ կերտանք կխոսենք մեր երիտասարդության հետ, կսեն հաբա Հայաստանի Հանրապետությունը եւ կզարմանան, երբ որ մենք կփացադրենք իրենց, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր ինքը ի վիճակի չէ, այսինքն օրենքի իմաստով ի վիճակի չէ արևմտյան Հայաստանի հարց արձարձե միջազգային ընդանկի արչև։ Քան որ այդպես տարածված է ուղեղներում մեջ։ Ես այստեղ շատ կարևոր բան մգուզեմ, որ քրանցվի, որ մենք այս արիթով խոսած ենք ասնյութի մասին։ Երբ Ուդրո Ուիլսոնին թիմումով ներգայացան 27 պետություն, Ուդրո Ուիլսոնը իհարկե պատասխանեց կրավոր, որ ինքը գնդունի այդ իրավարար վճիրը գայացնելու բարդագանությունը։ Այնտեղ, երբ կփացադրեր ինքը, որ նորաստեղծ Հայաստան պետության մեջ պիտի սկզբնական շրջանին գոյություն ունենան հավասար չափով իսլամ եւ քրիստոնյա բնակչություն եւ այլ բաղադրիչներ, իհարկե, ինքը այդ գետը փացադրելու ադեն օգտագործած է հետեւյալ արդահայդությունը։ Անհրաժեշտ է հիշել գսե, որ Հայաստանի նոր պետությունը ներառյալ ներողություն, անհրաժեշտ է հիշել, որ Հայաստանի նոր պետությունը ներառելու է նաև Անտերգովգասի նախկին հայկական նահանգներու մի հատվածը, այսինքն երբ որ գխոսի նոր Հայաստան պետության մասին, որ պիտի ստեղծվի, պիտի ներառվի այդ պետության մեջ Անտերգովգասի նախկին հայկական նահանգներու մի մասը։ Հայ պատմապաններ այսպես կթարգմանեն։ Կարող է ագամա, ես չեմ մեղադրել, պատմապան Լենդրուշ Խուրշուտյանը իր Հայաստանի բաժանումը 1920 թվականին աշխատության մեջ գքրե Հայաստանի կառավարությունը մի կողմից ստորագրում էր Թիֆլիսի համաձայնագիրը, մյուս կողմից
Սևրում մի այլ պայմանագիր, որով պետք է ետը ստանար արևմտյան Հայաստանի մի մասը։ Ետը ստանար, երբ գործընծուցեր էր, որ ետ պիտը ստանար։ Որմե ետ պիտը ստանար։ Արևմտյան Հայաստանը 1500 թվականին ի վեր Օսմանյան գայսրության իշխանության դագ է, երբ Արևելյան Հայաստանը բարսկական իշխանության դագ էր, Արևելա Հայաստան կգոչվեր, 1828-ին է, որ անցավ Ռուսաստանի իշխանության դագ։ Այն ինչն է, որ ետ պիտի առնե Հայաստանի կառավարությունը Արևմտյան Հայաստանի տարածքներին։ Այսպես տպավորություններ երբեմն կթողնվին, որ մեր պատմապան, պատմակետ, տարածաշրջանային հարցերու մասնակետ, չգիտեմ, այս դիտողներով մարդիկ, որոնք մակրամակուր հայեր գրնան լալ, բայց ճիշտ ձևով չեն շոշափեր գոր այս հարցերը։ Հայկական պատվիրագությունը, որ հիմնական աշխատանքը դարավ Փարիզի խաղաղության կոնֆերանսի մեջ Բողոս Նուբար Փաշայի գլխավորությամբ կազմված այն պատվիրագությունն էր, որը ստացած էր իր լիազորությունը ամենահայոց կաթողիկոս Գևորգ 5-րդի կողմէ 1912-ին սկսյալ։ Այնադեմ հողային հարցեր չգային, այնադեմ բարելավումներու հարցեր գային, որ պետք էր երթար Եվրոպա այդ պատվիրագությունը, եվրոպական պետություններու մոտ ինչ որ միջնորդություններ կատարելով բարդացրեին Օսմանցիներուն, որ հայկական տարածաշրջանի մեջ ինչ որ բարելավություններ լար, սահմանադրական կամ այլ, որ ժողովուրդը ավելի ազատ եւ ավելի ճիշտ ձևով ապրեր։ Հետո երբ որ համաշխարհային պատերազմը ծակեցավ եւ չարտերը դեղի ունեցան, արդեն բարդաթիր այդ պատվիրագությունը պիտի սպաղվեր չարտի հետևանքներով, փախստականներու, քաղտականներու հարցերով, այդ հարցերով եւ մինչեւ հասավ խաղաղության, երբ որ պատերազմը վերջացավ, Հայաստանի վերականգնման եւ ճանաչումը ստանալու հարցով։ Այդտեղ Բողոս Նուբար Փաշան հրավիրեց Ահարոնյանին, որ միանա իր պատվիրագության, որբեսի միասնական Հայաստանի նկատմամբ ճանաչում մենք քաղենք միջազգային ընտանիքի կողմը։ Հրավիրեց Ավետիս Ահարոնյանին, որպեսի աշխարհի առջև մենք երկու հայ որպես չներկայանանք, որպես մեկ պատվիրագություն գա այնտեղ Արևելյան Հայաստանը եւ գա Արևմտյան Հայաստանը ներկայացված։ Եվ իրեն դվավ ստորագրելու առիթը եւ այդպես շատ նորմալ առարկ էր, որպեսի վերջը վերջո քար նախակահը Բողոս Նուբար Փաշան վավերացներ այդ պայմանագիրը։ Բոլոր պատվիրագությունները այդպես էին։ Պատվիրագության քլուխը կամ պետության քլուխը չէր, որը ստորագրեց Սևրի Թաշնակրի վրա։ Սևրի Թաշնակրի վրա ստորագրեցին արտաքին գործոստ նախարարներ կամ վարչապետներ։ Հետո իրենց պետություններու քլուխներն էին, որ վավերացուցին որպես նախագահ կամ թագավոր։ Այդ իմաստով էր, որ Ավետիս Ահարոնյանը ստորագրեց, որպեսի Բողոս Նուբար Փաշան կա եւ վավերացնե Սևրի Թաշնակիրը։ Այսօր այս պատրվակը շատեր կա գբռնեն, եթե Ահարոնյանն է ստորագրողը, ուրեմն ամեն ինչը Ահարոնյանին է։ Ահարոնյանն էր ուրեմն այդ ամբողջ փանակցությունները տանողը, Ահարոնյանն էր այդ ամբողջ իրավունքները ստացողը։ Սա գարելի չէ, եղբայրներ։ Եթե մենք այսօր լայինք Արևմտյան Հայաստանի տարածքի վրա, ոչինչ, այդ բարձանքը թողերտա ովևէ մեկ հայու։ Բայց այսօր, երբ որ դեռ մենք խնդիր ունենք, որ չեր լուծված, մենք իրավունք ունենք այս տեսակ խեղաթյուրիչ եւ ապագողնորոշող դեղեցություններով սպաղեցնել մեր ժողովրդին, որոնք Արևմտյան Հայաստանի հայերն են, ադոնք իրավունքներ ունեն, այդ իրավունքներու դերերը իրենք են, եւ մինչեւ հիմա եղբայրական բահով քիչմը զուսպ եւ քիչմը քաղաքավար գտնվեին, երբ որ այս տեսակ խեղաթյուրիչ կամ
իրականության իրականությանը քիչ մը հերու միտքեր գդարածվեր։ Այսօր չեմ կարծեր, որ արդեն այդ նույն ներողամտությունով պիտի ընդունվի, քան որ դարաշրջանի մեջ վիճակը այնպիսին է, որ մեր արժեվ ունենք 5 տարի։ Կամ գվերականգնենք մեր իրավունքները, կամ ընդմիշտ մենք կգործընցնենք այդ իրավունքները։ Ադոր համար ժամանակը կարճ է, այլ դեղ չկա այս տեսակ շփոթություններու։ Նորեն կգրկնեմ ագա, թե ագամա դեղի ունեցած շփոթություններու։ Այսօր Արևմտյան Հայաստանի pedagogan գարուցները արդուն գեհեդեվին, գեհեդաբնտեն այդ ամեն ինչը եւ արդեն լուր չեն մնար։ Մեր իրավունքներն են, մենք շատ լավ գիտենք ինչպես հետապնդենք, մենք մեր եղբայրներեն դարբեր ղարքավիճակ ունեցող հայկական փաղաթրիչներու եղբայրները մենք կանգալենք ծայրահեղ աչակցություն, խթան, օգնություն դարբեր ձևերով։ Ինչպես արևմտահայը պատրաստ է Հայաստանի Հանրապետության միշտ աչակցելու եւ գող կգանկնելու, նույն ձևով մենք այսօր կգնգալենք, թե Հայաստանը եւ Արցախը կգանկնի արևմտահայության գողքին, մինչեւ մեր ազգային ընդհանուր շահերը իրականացնենք, ցերկ բերենք եւ ստեղծենք մեր միացյալ Հայաստանը։ Հզորացնենք միասին եւ աշխարհի մեջ դառնանք մեր ճիշտ եւ անրաժեշտ թերը գադարող ազգը անգամ միևս։ Այս կանով բավարարվում հարազատներ, եթե հարցումներ կա, մենք կխոսենք։ Այո։ Ես մի առաջարկություն ունեմ ընդհանուր մեր հայ իրականության մեջ։ Մեր գաղափարը խոսությունը պետք է լինի անկախ ամեն ինչից, որ պետությունների հետ դաշնակից են, բարեկամական կամ ոչ բարեկամական հարաբերությունների մեջ։ Մենք ես համոզված եմ դրանում եւ ընդդում եմ։ Մեր գաղափարախոսությունը պետք է լինի, որ հույսներս պետք է դնենք մեր վրա։ Եթե այս գաղափարախոսությունը կարողանում ենք տարածել եւ յուրաքանչյուր հայի մեջ լինի դա, որ ինքը հույսը պետք է դնի իր վրա, իր տեսակի վրա, հայի վրա, ես համոզված եմ, որ շատ լավ կլինելու։ Դրա համար ես կառաջարկի առիթ օգտագործելով բոլորիս, որ այդ ուղղությամբ աշխատենք։ Դրա հետ մեկտեղ ունենալ բարեկամ պետություններ, ազգեր եւ դաշնակից այս կարգախոսը։ Շնորհակալ։ Շատ շնորհակալ եմ հարցումի համար։ Ես այստեղ հետս բերած եմ նյութը, որ ճուզեցի երկարել, բայց հիմա ադենն է կարդամ։ Նախ ասեմ, ընկեր հարազատս, որ մեր, ասինք չէ, հիմնական դիրքորոշումը մենք Հայաստանա մեդ ենք։ Ոչ աչամետ, ոչ ցախամետ, ոչ հյուսիսամետ, ոչ հարավամետ։ Բայց երբ որ աշխարհակահաղական անցուդարձերու մեջ կան ինչ որ թեպկեր, որ կնպաստեն մեզ, եւ այդ թեպկերը դանողը, եթե Պողոսն է կամ Պետրոսն է, մենք այդ Պողոսին Պետրոսին երկրպագելու պետք չունենք։ Առնվազն չկարգոծենք իրան, քան որ ինը բաստ մեզ կործ կտանի։ Եվ գլոբալ բանով միտնայինք, հա, եթե այսօր Թուրքիո մեգուսացունողը կամ Թուրքիո ծրագիրը ցախողեցնողը Ռուսաստանն է, մենք պիտի չկան գսպաղվենք, որ Ռուսաստանը Ադրբեջանի զենք կվաճարի գոր։ Եթե Ռուսաստանը չի վաճարի, Ամերիկան պիտի վաճարի։ Կոնե Ռուսաստանը վաճարելով գրնա կոնտրոլ ունենալ այդ զենքի վրա։ Գրնա ասել, որ այս զենքը քեզ գտամ գոր, արդակին վտանգի դեմ եւ ոչ թե Հայաստանի դեմ։ Օրինակ, պիտի գլոբալ մտածենք։ Ես նայեցեք, այստեղ պիտի մեջբերումներ ունեմ։ Նոյեմբեր 22-ին իրավարար վճիրը ստորագրեց Միացյալ Նահանգներու նախագահը, 23-ին, հա, դեռ չէ չորցած Մելանը։ Նոյեմբեր 23-ին Համո Օհանջանյանի բյուրո գարավարության, այսինքն Հոհիտայի բյուրոյի գարավարությունը, որ գարավարություն գցանգանա ներգացնել, հրաժարական դվեց։ Նույն օրը պաշտոնական հարաճ օրաթերթը թեպի հաշտություն վերնակրված խմբագրականում գրեց։ Մենք, որ օդարների ուժի վրա հույս տնելով շարունակ ցկտել ենք
մի անգամից ստեղծել մեծ Հայաստան, մեր այս շշմեցուցիչ բարդությունից հետո համոզվեցինք, թե որքան խապուսիկ և վնասագար էին այդ մեծ հույսերը, և եթե մենք լինեինք իրական քաղաքակետներ և ժամանակին ընդունեինք, որ չի կարելի առաջնորդել ազգային քաղաքական նպատակներ հենվելով ոչ թե սեփական, այլ օտար ուժերի վրա, և եթե մենք ի վիճակի լինեինք ճշտորեն չապելու մեր սեփական ուժի և կարողության իսկական գշիրը, մենք երբեք չպետք է ցկտեինք ստեղծել մեծ Հայաստան։ Մենք պետք է ցկտեինք ամենայն անգեղծությամբ և վճռագամությամբ վերացնել բոլոր այն խոչընդոտները, որոնք մինչև այժմ անգարելի ենթարցնում հայ-թուրքական բարեկամությունը։ Հրամեցեք։ Ասի 1920-ին է, մարդը գսե, որ մեր սեփական ուժին վրա պիտի 1920-ին սեփական ուժ ինչ կար, եղբայր։ Կտշկոհի, որ Բողոսնու Բարբաշան աշխարի 28 պետություններու աջակցությամբ Հայաստան պետության ճանաչում և քարտեզ ու որպես պետություն ճանաչում ցերկ բերած է, կտշկոհի մարդը։ Գսե չէ, մի ընեք այդպես, մենք մեր սեփական ուժով, 1920-ի սեփական ուժով, ինչ սեփական ուժ, չարտեն օր ելած ենք սեփական ուժով։ Արդյոք Իսրայել սեփական ուժով ստեղծվեցավ։ Քան որ այս միտքերու մարդիկը Իսրայելամետ են, գսիրեն Իսրայելին, թող սիրեն, պրոբլեմ չկա։ Բայց թող մտածեն, արդյոք Իսրայել այդպես մեզ մենակ իրենք իրենց սեփական ուժով Իսրայել ստեղծեցին։ Թե նույն այդ աշխարը, որ Փարիզի կոնֆերանսը հրավ և հետո Սանրեմոյի մեջ նույն տարի 1920-ին հատուկ նիստ էր Իսրայելը իրականացնելու հարցով, Իսրայելը այսօր գոյություն ունի, բայց Արևմտյան Հայաստանը կամ Հայաստան պետությունը գոյություն չունի։ Տեսեք ինչ մեզի երբեմն այդ սեփական ուժի, որ սրտի մոտիկ, այսինքն հարազատ գտվի, այդ սեփական ուժի վրա պետք է հենվինք ասելով, մեզի չեն ուզեր, որ մենք աշխարհի ինչ-որ այլ երկրներու աջակցությունը վայելենք։ Չի մի վերջացավ։ Հայաստանի վերջին վարչապետ Սիմոն Վրացյանը նոյեմբերի 24-ին, այսինքն իրավար վրա վճիրեն երկու օր հետո, կազմվեց նոր կառավարություն։ Նույն օրը նրա ստրոկտուրությամբ հրապարակվեց կառավարության հռչակագիրը, որում ասվում էր. Հայաստանի պետական կառուցվածքը խարսխվելու է ոչ թե օտարների սին ու վտանգավոր ներշնչումներից, այլ Հայաստանի իրական կարողություններից, որ կարողություններու մասին կխոսեր, ես չեմ գիտեր։ Մեր գործողության նշանակապանն է լինելու անգեղծ հաշտություն Թուրքիայի հետ և համերաշխություն ու խաղաղ գոյացություն բոլոր հարևանների հետ։ Դերդերնին Թուրքիո հետ հաշտություն, Թուրքիո հետ բարեկամություն, Թուրքիո հետ ախպերություն ունենալ։ Աշխարհը մենք պիտի մոռանանք, իրավարար վճիրը մեկտին պետք է նետենք, Փարիզի կոնֆերանսի մեզ ընծայած պետականության ճանաչումը պիտի մեկտին թափենք, Թուրքիո հետ, որ 5 տարի առաջ դեռ 1.5 միլիոնից չարթած է, Թուրքիո հետ պիտի երթանք, պիտի աղաչենք բարեկամություն, համերաշխություն և բարիտրացում։ Ներողություն, շարունակեմ եղբայրս, վերջինը մնաց։ Վրացյանը 1922-ին, երկու տարի հետո, հոհիտա Ամերիկայի շրջանի 29-րդ պատգամավորական ժողովին քրեց մաքսիմալիզմը, որի առանցնապես անզիջող ներկայացուցիչները էին քաղուտներից եկած ընկերները, այսինքն արևմտահայերը, գլխավոր պատճառը եղան Հայաստանի գլխին եկած հետագա աղետներին։ Հրամեցեք։ Հայաստանի առաջին վարչապետ և խորհրդարանի վերջին նախագահ Հովհաննես Քաչազնունուն 1923-ին հոհիտա խորհրդաժողովին քրեց
Փարիզի Սևրի հուշակիրը շատ ոգևորեց խագ միտքերը։ Մանավանդ քաղուտներում, այսինքն արևմտյան Հայաստանի սպիրկում։ Այնպիսի մի մտայնություն էր ստեղծվել, որ գարձես գծելով տղտի վրա բեդության սահմանները, արդեն դեր ենք տարել այդ սահմաններին, կամ առնվազն անխուսափելի իրավունքներու ենք ցերկ բերել, իրավունքներ ենք ցերկ բերել։ Այնուհետև ամեն մի կասկած հաջողելու մասին թարգմանվում է իբրև փոքր ոգություն, չափավոր լինելու ամեն մի դրամատրություն իբրև դավաճանություն, եւ ամեն մի հակարագություն դրսից իբրև դժնամություն հանդեպ մեր թադի եւ իրավունքների։ Նայեցեք ինչ կքարոզվի գոր այդ օրերուն մեր պետականության, մեր միասնական Հայաստան ստեղծելու եւ մեծ Հայաստան ստեղծելու թեմ։ 22-ին Ուդրո Վիլսոնը ստորագրել է, 23-ի առավոտեն արդեն մեր թեմ աշխատող քրիչներ եղած են։ Օդարն է, որ ինչ ըրիկ 29-ին Հայաստանի, արևելյան Հայաստանը մեկուսացուցիկ այդ մեծ Հայաստանին։ Հիմա այսօր գուքան գսեմ, որ նույն դաշնակցությունը այս տարի Սևրի դաշնակրի 98-րդ տարեդարձին իրենց պաշտոնաթերթի մեջ գսե Հայաստանի Հանրապետությունն է իրավադերը արևմտյան Հայաստանի իրավունքներում։ Չի հասկացանք։ Ադոր համար մեր ուժն է, այո, կարևորը, մեր քերակույն շահերը, բայց մենք ճիշտ պիտի իմանանք կարդալ, թե ինչ տեղի ունենա մեր շուրջը, ինչ կան հոսանքներ, որ կնպաստեն մեր քերակույն շահերուն, եւ ինչ են այն հոսանքները, որոնք կվնասեն մեր քերակույն շահերուն։ Այդ կամփան ոչ սիրել, ոչ ադել, ոչ մոլին դառնալ, ոչ ծշտամին վերածվել։ Մերն է կարևորը, բայց պիտի իմանանք, թե ինչը կնպաստեն մեզ, եւ ինչու չէ թող նպաստե։ Այսօր չենք կրնար մենք առանցին, ինչ որ մի բան իրականացնենք։ Չկա ոչ մեկ պետություն, նույնիսկ Միացյալ Նահանգները, նույնիսկ Ռուսաստանը առանցին չի կրնար ոչինչ իրականացնել այս աշխարհի վրա այսօրվա դրությամբ։ Ռուսաստանը այսօր առանցինը Սուրիո մեջ չի կրնար գրվել, առանց Սուրիո, առանց Պարսկաստանի, առանց նույնիսկ Հզբուլլայի եւ այլ ուժերու։ Բոլորը միասին մեկը մյուսին պիտի, որքան ադեմ որ բոլորին քերակույն շահերը կհամընկնին, պիտի համակորձակցին, մենք ալ նույնը պիտենք։ Ասական թվականների եւ ընդհանրապես այդ ամբողջ քաղաքական մտքի մեջ բարձրությունից կարծում եմ, որ մենք քաղաքական գրագետ թիմ ունենք։ Հիմա պիտի քաղաք տեխնոլոգիաներ կիրառենք, որ մենք քաղաքական գրագետ թիմ ունենք, ոչ թե էմոցիաների մեջ ունենք, էգզամպլս է։ Եվ կարողանանք մի խնդիր ունենք, տականքի չէ դուք ասել, այլ ինչպես լավեն, ինչ տեխնոլոգիաներ կիրառենք, որ դասական ֆակալների քաղաքական մտքեր ծաղրեն ծառտությունը մենք նորից չկրենք, այսինքն թույլ չտանք դրսի ուժերը կապանցել այստեղ, բնադրվեն, քուսակցություններ առնեն, իրենց քաղաքական կարգի դրեն, սա ասես ես մտածել, ես կարծում եմ գրագետ թիմ եւ տականքի չդոկացման տեխնոլոգիա։ Ինձ այդպես է թվում, ի՞նչ է կարծում։ Հետաքրքրական է, իհարկե, ցանկալի գլա, որ բոլոր քաղաքական գործիչները լան քրագետ եւ բաթմութեն է եւ քաղաքական ընդունություն է եւ ընդհանրապես ժեոպոլիտիկե հասկացող մարտիկը լան ցանգալի է եւ վնասակար հատվածը նվազագույնը լա։ Այդի աշխատանք է, այսինքն չկա այդպես պատրաստ տեխնոլոգիաներ, այո։ Սիրելի հայրենագիցներ, անգամ եւս ցեզ շնորհակալություն կհայտնեմ ձեր ներկայության համար։ Հիշեցնեմ, որ ամսում 28-ին, 6 օր հետո, 28 նոյեմբերին մենք պիտի նշենք Գիլիգյո ազատագրման 100-ամյակը։ 1918-ին, նոյեմբերի 28-ին հայկական լեգիոնը մուտք գործեց Գիլիգյա։ Խաղաղ եւ ազատագրված Գիլիգյա։ 28 նոյեմբեր 1918-ին։ Ուրեմն 6 օր հետո պիտի նշենք 100-ամյակը, կցանկանամ, որ բոլորնիդ այստեղ լակ և ձեր բարեկամները, ընկերները ձեր հետ բերեք։ Շնորհակալություն։